Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ջելոց ես առավոտը որ խոսում էի նախարարության Պաշտոնյաների հետ, այսօր էլ կար ատեստավորման բան Վազգեն Սարգսյանում, կարծում եմ որ ինչ-որ փուլ եկեք մենք էլ մասնակցենք, ինչ կլինի որ։ Ընդհանրապես այդ առումով չգիտեմ, վարչապետի աշխատակազմի բոլոր շարքային պաշտոնյաները ատեստավորման հանձնաժողովի մեջ են, մինչև հիմա ազգային ժողովի պատգամավորները չեմ տեսել, որ ասել են։ Մեր մեղքն է։ Ես առաջարկում եմ, որ պարոն Բրության, մեզ գրաֆիկ տաք, և մենք հանձնաժողով որոշենք գրաֆիկով գնանք, և դա կավելացնի նաև տվյալ միջոցառումների լեգիտիմությունը խնդրում։